Փաշինյանի կառավարման մասին ինչ կարծիք ունեք, ինչպես են աշխատում։ Շատ վատ։ Ինչու՞։ Չգիտեմ։ Դուք ասեք, եթե ասում ենք շատ վատ։ Անվտանգությունով, ամեն ինչով, ամեն տեսակետով շատ վատ։ Չեք տեսնում, որ Վարդենիսում բնակչություն չկա։ Քանի որ աշխատատեղ չկա, գոյություն չունի, մարդիկ անճարանակ են, չեն կարողանում ապրել, հնարավորություն չկա ապրելու։ Մարդիկ դուրս են գալիս, ոչ մեկի հաճո չի իր հողից, իր ջրից, իր տնից դուրս գա։ Բայց ինչ անի։ Բայց ինչ անի։ Բայց ինչ անի։ Խանութները հերթով փակվում են, գործարանները փակվել են, խանութները փակվել են, աշխատատեղ չկա։ Ոչ մեկի հաճո չի, որ գնա Երևան, 5 հոգով գնան, 4 աշխատեն տա պետության վարձ, կոմունալ, տրանսպորտի փող, հագուստ ու հաց փորի ապրեն։ Իսկ ավելի լավ չէ՞ դու ապրես քո տան մեջ հանգիստ խղճով։ Բայց չկա այդ հնարավորություն, տես դատարկությունը, մարդ չկա։ Ասենք ինչու հույսով ապրես։ Ինչի՞ դու։ Պրոստը եթե աշխատատեղ լինի, մարդիկ կապրեն իրանց հողի ջրի մեջ։ Վարդենիսում պետք է աշխատատեղերը ոչ թե կրճատել, այլ ավելացնել։ Ասենք մեր պասպորտ սեղանը տարել են, մենք Մարտունի ենք գնում։ Բայց սահմանապահ գյուղերում փոխանակ ավելացնում, ասենք թող մարտունեցիք գային Վարդենիս։ Կադաստրը նույն վիճակում է, էլ ինչ էր ունեինք, ահագին հիմնարկ ունենք, այս պահին լավ չեմ հիշում, բայց ահագին հիմնարկ ունենք, որ տեղափոխել են ուրիշ տեղեր, դա պետք է սահմանապահ գյուղում, որ մենք իմանանք, ստե մարդը ինչի է տեղափոխվում իր լավ տեղի համար, չէ՞։ Հիմի որ մեր մոտ խնդիր առաջանա, մի պասպորտ հանելու համար պետք է եթանք ուրիշ տեղից հանենք, գանք, հետակ եթանք ընդ ապրենք։ Ճիշտ են, այս գյուղում շատ լինի, Վարդենիսի շրջանում, Վարդենիսում շատ լինի այդպիսի հիմնարկներ, որպիսի մարդիկ դժվարություն չզգան, մնան ապրելու, ոչ թե թողեն այդ մեն։ Մարդիկ կզգան իրենց համար լավ չի այս պահին ստե ապրելը, կեթան։ Մեր ոսկու հանքը եթե լիներ, մեր գյուղից մարդ էլ չէր եթե։ Եվ մասնակցելու եք ընտրություններին։ Պարտադիր։ Հա, անպայման, անպայման մասնակցելու եմ։ Հա, ոնց չունեմ։ Եվ ինչպիսի պետք է լինի Հայաստանի հաջորդ վարչապետը։ Ես լավ հույս ոչ ոքից էլ չունեմ։ Ինչու՞ ձեզ ավելի շատ մտահոգում է, լավ հույս չունեք։ Մտահոգվելու բան չունենք։ Սաղ մտահոգ վիճակ է մեր Հայաստանում այսօր։ Օրինակ ինչ։ Ամեն ինչը, սահմանները, մեր այս ապրելակերպը, ժողովուրդը աղքատ են, լավ չեն կարողանում ապրել։ Հազիվ հանապազօրյա հաց են վաստակում։ Էլ մտահոգվելու բան չունենք, սաղ մտահոգվելու բան էլի։ Այս Հայաստանի վիճակը այսօր։ Հետևաբար, ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ վարչապետը։ Դե հաջորդ վարչապետը պետք է լավ աշխատի, որ ժողովրդի վիճակը բարելավի էլի։ Ընտրություններին մասնակցելու եք։ Կարող է չմասնակցեմ։ Ես թափված եմ, էլի ով գալիս է, ով ում ընտրում ենք, չգիտեմ։ Ոնց որ մեր սրտով նախագահ չտենանք, էլի, մեր սրտով նորմալ նախագահ չտեսնենք, էլի։ Փաշինյանը ձեր սրտով էր։ Դե չէի ասել, ես, հա։ Ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ վարչապետը։ Ինչ խնդիրների վրա պետք է ուշադրություն։ Գիտեք ինչպիսին լինի։ Մենակ, ասենք, էսա մեր գյուղրանքին, էս մեր մարզերին, Վարդենիս Ակունք գյուղից եմ ես։ Փոսերը ամեք մի մետր են, փոսերը սարքեն, գյուղում մի քիչ լավ բաներ անեն, տեսնենք։ Մի խոսքով, չեմ գիտե, մի խոսքով գյուղերին էլ տիրություն անեն, մենակ քաղաքները չէ, քաղաքները այսօր մի հատ փոս ա լինում, վաղ կամ մյուս օր եթում ես տենում ես, այդ փոսը չկա։ Իսկ մեր գյուղերում ահավոր անի ավերակ փոսեր են։ Ոչ մեքենայ ա քշել ելնում, ոչ կոշիկ ա դիմանում, ոչ մի բան չդիմանում։ Ահավոր ճանապարհներ ա Վարդենիսում, փոսերը, Խաշմերուկը, Ակունք գյուղում։ Մի փոքր էլ մեր մոտին էլի վերադառնան, մեր Վարդենիսին տիրություն անեն էլի։ Ահավոր վիճակ ա։ Իսկ թշնամու հետ բարեկամություն անելու մասին ինչ կասեք։ Այսինքն թուրքի հետ, օ, ես вообще չեմ պատկերացնում այդպես բան։ Իրանք կո մեր դուշմանն են, մեր հակառակորդն են, մեր պրոտիվն են, իրանք վատն են էլի, հայերի համար ոնց կարա թուրքն լավ լինի։ Շան հետ ընկերություն անելուց փայտ պետք է պահես, անպայման մեզի պաշտպանություն պետք է։ Ինչպես պետք է այդ պաշտպանությունը հզորացնենք, ինչի վրա պետք է Սահմանները զորացնենք, պաշտպանությունը եւ զենք ունենանք։ Թշնամին մնում է թշնամի։ Ինչ ուզում ես արա։ Իսկ ինչքանով են այսօր անվտանգ մեր սահմանները։ Չեմ կարող ասեմ։ Վստահ չեմ, այսօրվա կառավարությունից է կախված անվտանգությունը, մեզանից չի կախված։ Որ զենք չլինի, փեդով կարաս զենքի դեմ կռվես։ Քարե դարը չի իմի, 4 երեխու հեր եմ, բայց այսօրվա դրությամբ չգիտես ինչ ա լինելու վաղը իմ երեխեքի ճակատագիրը։ Ինչ եք կարծում, ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ վարչապետը։ Ուժեղ, հզոր, առաջնորդ, առաջնային սահմանները լավ կահավորված լինեն, պաշտպանված լինենք։ Ընտրություններին մասնակցելու եք։ Անպայման միանշանակ։ Բա իհարկե։ Եվ ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ վարչապետը։ Հաջորդ վարչապետը պիտի մտածի իր հայ ժողովրդի մասին։ Չէ՞ որ հայ ժողովուրդ ոչ թե մտածի իր մասին, իր գրպանի մասին, այլ մտածի հայ ժողովրդի մասին։ Չէ՞ որ մարդիկ, որ ծնվել են, ապրում են այստեղ, պիտի մտածեն վաղվա օրվա մասին, իր սերունդների մասին։ Սերունդների մասին դու չես կարող, այստեղ քո հողի վրա չես կարող մտածել վաղը քո սերունդը ոնց է ապրելու, կամ վաղվա օրը ինչ է լինելու։ Չկա տենց բան։ Անորոշություն։ Իհարկե, իհարկե, սա նայիր, նայում ես, մարդկություն կա, ասենք, ինչի հաշվին ապրես, ոնց ապրես, չկա։ Դրա համար մարդիկ գնում են, դուրս են գալիս, բայց ուր չգիտեն։ Պրոստը մեր ապրելակերպն է, որ միջին գոյնի բարելավում լինի, մարդիկ այստեղից դուրս չեն գա, իրանց հող ջրի մեջ կապրեն, այդքան բան։ Բայց այս ընտրություններին մասնակցելու եք։ Այո, իհարկե։ Անպայման, անպայման, անպայման։ Նախընտրած թեկնածուներ։ Այո, իհարկե։ Ունենք, բայց փակ է։ Չենք ասի։ Ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ վարչապետը։ Ես կուզեմ ուշադրություն դարձնալ հատկապես բիզնեսին։ Մանր միջին բիզնեսներ, որ ներկադրության ես մտածեմ, երբ պետք է փակեմ, թողեմ ստեղից, եթամ էլի Երևան։ Եթամ այնտեղ, մի բան աշխատեմ, ապրեմ։ Չկա առևտուր, չկա ազիճան։ Մենք որ պետք է աշխատեմ, հմեն տանեմ վարկեր մուծեմ, լրիվ տանեմ վարկ մուծեմ, էլի չանտեք տակ մնա, չկա, գոյություն չունի։ Երանի առևտուր լիներ առաջվա նման, մենք իր անցածած ամեն մի գումար ենք մուծեինք։ Եթե մեր միջին մանր բիզնեսի հարցերն լուծեն, մենք 10 ձեռով պաշտպանենք իրանց։ Որ չեն մուծե, չեն բանենը, անորոշ վիճակ է։ Հետո ես չեմ խոսես տենց, բայց ենթագիտակցաբար սենց որ նայում եմ, բառերով չէ, բայց իրանց քայլերով այնպես են անում, հանգիստ դատարկում են քաղաքը իր գյուղերով։ Շատ կուլտուրական, շատ հանգիստ, շատ մտածված, շատ խելացիորեն դատարկում են Վարդենիսը իրանց գյուղերով։ Այդքան։ Մենք խանութ ունենք, մեր խանութում ոչ ոք չի մտնում։ Առևտուր գոյություն չունի։ Ամբողջ վայբրիսներ, թեմոներ, օզոներ, մեզ վիզ զարկած, ոչ կարանք հար մուծենք, ոչ կարանք տուրք մուծենք։ Գնացեք թեմոներ փակեք։ Մեղ չենք մենք, թողեք առևտուր լինենք։ Չկա, մարդ չկա։ Իսկ հարկային քաղաքականության մասին ինչ կասեք։ Հարկային են, ինչ կասեն, են էլ տանեն, սուս-փուս մուծենք։ Չեն թանկացրել հարկերը։ Հա, ոնց չէ, ավելացել է։ 20% ավելացել է։ 10 րոպե կանգնած ես, մարդ կա։ Ինչ մարդ։ Կարա մի սուտկականի։ Մի ժամ կանգնած մի սուտկականի մարդ չկա, ազիզ ջան, չէ, չկա, առևտուր չկա։ Ես ինքան շատ կուզեմ, որ կներես, էլի, այսօր մարդիկ ամեն ինչը որ գնում են, նայում են թարմ է, ժամկետի մեջ է ամեն ինչը թարմ է, բայց որ առևտուր չկա, բերում ես ամեն ինչի ժամկետ, թեկուզ հագուստի, թեկուզ սնունդի, ամեն ինչի ժամկետ անցնում է։ Կուզեմ մի քիչ այդ հարկերը միջացնեն, այս միջին մանր բիզնեսի վրան ուշադրություն դարձնեն։ Մեղք ենք մենք։ Եթե ես առևտուր չեմ լինի, նիզաշտը պիտի տանեմ մարկս մուծեմ, բայց դե գոնե մի քիչ իջացնեն այդ շեմն, մենք էլ կարանանք այդ հարկի տակից դուրս գանք։ Առևտուր չենք իրեն, սա թից գդմեյակ տպենք, որպեսզի ցույց տայ մտում առևտուր ենք իրեն, ուզենք չուզենք, ազիզ ջան։ Ինքը հին վաճառականներից է, հին խանութներ ունի, բայց հիմա ինքը սկսել, հիմա ինքը իր գործոնը չի կարող փոխել ինչ որ ուրիշ բիզնես։ Փակվում է, աստիճան, բայց այստեղ դրված է տարիների աշխատանք, տարիների քրտինք, բայց հիմա փակվում է, նայ բոլոր տեղերը հատ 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 փակվում է։ Մի հատ ստե բիզնես բան կար փակին, մեր մոտ պասպորտ սեղան կար փակին։ Ախր ինչի այդ մի պասպորտ գոնե մներ Վարդենիս, գոնե այդ Վարդենիսին չէ դեր ասներ Մարտունի ժամերով հերթ կաներ, ինչա մի հատ պասպորտ հանել։ Մեր պասպորտի հարցն անմխիթար վիճակի մեջ է։ Եթե կառավարություն մտածա այդ լավ բաներու մասին, մենք էլ իրան կողմնակից կլինենք, եթե չմտածա, մենք ինչ ինենք, ասա ինենք, ազիզ ջան։ Անորոշ վիճակի մեջ ենք մենք։ Մի հատ պասպորտ սեղան է դրին փակին։ Հենա բանկն դրին փակին։ Մա այստեղ աշխատանքի տեղ գոյություն չունի։ Այդպես բաներ։ Մեր մասին մտածող չկա։ Այսօր 10,000 դրամի կեսօրվա կամ մեկ օրվա սնունդ է անում։ Այն ժամանակ եթե 10,000 դրամ էր, կարայի մի շաբաթ ապրեիր։ Հիմիկվա 10,000 դրամը կարաս ապրես մեկ օր։ Ամեն ինչը թանկացնում է, 10,000 ավելացնում է։ Թող էժանացնի, 10,000-ը չբարձրացնի։ Էդի մարդիկ, գիտեք ինչ կա, հիմա որ մի բան տպում ես, մարդիկ սկսում են վատ բաներ գրել, չէ՞, տակը, բայց ամեն դեպքում մարդիկ ապրում են, այն ում հարմար է, ինքը գրում է, իսկ ում հարմար չէ, ձեն չի հանում, որովհետև հնարավորություն, ինչ խոսես պետության մեջ, մի թանկացրու, բայց թող տա մարդիկ ապրեն։ Գործարան բացի, ինչ կար թող մնար, էլի, ինչ եք փակում, ժամ առ ժամ ամեն ինչը փակվում է, մարդիկ գնում են, գնում, հերթով գնում, այս ցանկացած թաղամասը, եթե դուք մտնում եք ցանկացած թաղամաս, ցանկացած թաղամասում կա 3 բնակչություն կամ 2, դրանք էլ մտածում են ոնց անենք, որ դուրս գանք։ Ապագա չկա, որ ասում են ապագա կա, ապագա չկա։ Էդի խոսքեր է, մենակ խոսքեր է մնացել։ Ոչ մեկ չգիտի ինքը Հայաստանում մնալու է թե չէ, կամ Հայաստանի վերջին չա լինելու։ Այդքան բան։